սերելի արինակիցներ պատերազմից հետո Հայաստանը հայտնվեց նոր արտար벌ների առաջ տասնյակ համայքներ դարձան սահմանապահ ասում ենք սահմանապահ որովհետև իրանք սահմանամերտ են մի քանի միջպետական ինչպես նաև համայքային ճանապարհները հայտնվեցին ճշտամունշակն առության եւ առանձին դեպքերում վերահսկողության տակ այս պայմաններով պետք է կատարել մեծ ծավալի աշխատանք որպեսզի երկիրը դուրս բերել ստեղծված ճկնաժամից։ Հարգելի հյուրեր, տոնտեսական ներուժը երկրում հիմնականում կենտրոնացվել է Երևանում եւ 1-2 մարզերում։ Այդ շիետեվանքով առաջացել են կենսամակարդակի խիստ տարբերություններ։ Խաշվի արնելով այս հանգամանքը, անհրաժեշտ է առավել մեծ ուշադրություն դարձնել մարզերի համաչափ զարգացման։ Իսկ մայրաքաղաքի պարագայում առաջներդ է լուծել երկու հարց։ Երևանը պետք է հարմարավետ լինի բնակիճների եւ գրավիճ տուրիստների համար։ Եթե մենք ուզում ենք ունենալ համաչափ զարգացած պետություն, ապա առաջին հերթին պետք է ունենալ բարեկարգ եւ անցանելի ճանապարներ։ Հաշվի առնելով երկրի տնտեսական զարգացման հռամայականը, մենք հետամուտ ենք լինելու տրանսպորտային հասանելիության ու համակարգի որակը բարձրացնելու գործը։ Մենք ապավելել ենք ՀՀ բոլոր համայնքների տրանսպորտային հասանելիությունը եւ կատարելու ենք անրաժեշտ աշխատանքներ Երևանի ճանապարհների բեռնաթափման համար։ Մենք մշակելու ենք Հայաստանի միջքաղաքային եւ Երևանի տրանսպորտային նոր սխեմա։ Ինչպես նաեւ կպատրաստենք էլեկտրոնային քարտեզ, ըստ որի էականորեն կբարելավի գործող ցանցը։ Կմեկնարկվի ռազմավարական նշանակություն ունեցող եւ անավարտ ճանապարհների կառուցումը մասնավորապես հյուսիս հարավ ավտոճանապարհի Երևան-Գյումրի հատվածի աշտարակ Թալին, Թալին Գյումրի ճանապարհները։ Այս համատեքստում ենք կարևորում ենք հյուսիս հարավ ճրագրի Սիսիան-Քաջարան 60 կիլոմետրանոց հատվածը, որը ներառելու է 12.5 կիլոմետր tunel-ային մաս։ Նշված հատվածի կառուցումը կնպաստի Մերրի անցակետով անցնող Բեռնա փոխադրումների ծավալի մեծացմանը։ Իսկ այդերևով իրականացումը Հայաստանի հաբրական շրջանառության շուտ 40%։ Սայականորեն կկրճատի տրանսպորտային ծախսերը, կնպաստի տարածիկ տրանսպորտի ներգրավմանը, ինչպես նաև туриզմի զարգացմանը։ Մենք պետք է մշտական ուշադրության կենտրոնում պահենք ոչ պետական ճանապարհները, հյուրանոցելով բոլոր անանցանելի հատվածները։ Հարգելի ինկերներ, Խոսելով համայնքների համաչափ եւ կայու զարգացման մասին շատ կարեւոր են անդրադառնալ համայնքների խոշորացման ծրագրին։ Մենք գտնում ենք, որ անհրաժեշտ է այս պահին կասեցնել խոշորացման ծրագիրը եւ վերլուծել արդեն իսկ տեղի ունեցած փոփոխությունների դրական եւ բացասական կողմերը։ Այսօր անհրաժեշտ է վերаգնահատել մեր բոլոր բնակավայրերի կարիքները, տնտեսական զարգացման հնարավորությունները, հասկանալ արգա խնդիրները եւ սահմանել հստակ ժամկետներ դրանց լուծման համար։ Այսու մարադառնանք համայկային տրանսպորտային ցանցի զարգացման եւ արդյականացման խնդրին։ Թերի զարգացած տրանսպորտային համակարգը, ինչպես նաեւ վերջին տարիներին, անբավարար կապիտալ ներդրումները երկրի զարգացման հիմնական խոչընդոտներն են։ Մենք հետամուտ ենք լինելու տրանսպորտային հասանելիության եւ ճանապարհությունների որակի բարձրացմանը Հայաստանի բոլոր համայնքներում։ Բայրաքաղաքի եւ մարզերի տրանսպորտի համակարգի բարեփոխմանը հանդիսանալու է երկրի տրանսպորտային ռազմավարության մասը։ Ես համապետական մասշտաբներով բարեփոխների մեկնարկ։ Սիրելի ինքներ, տրանսպորտային ցանցի զարգացումից է կախված նաև Հայաստանի տնտեսական դերակատուներիից մեկը՝ ቱրիզմի զարգացումը։ Ինչպես գիտեք, համավարակի եւ դրան հաջորդած հաջորդած պատերազմի հետեւանքով այս ոլորտը կրեց մեծ վնասներ։ Անհրաժեշտ է պետական աջակցություն արկա քնթիրները հաղթահարելու համար։ Խոսքը գնում է հարկային ինքնառությունների Պետություն մասնավոր գործընկերության ծրագրերի, սուբսիդիաների եւ հարկերի վերադարձի մեխանիզմների մասին։ Այս ամենը վստահաբար կնպաստի Հայաստանում զբոսաշրջության զարգացմանը եւ բնակչության կենսամակարդակի բարձրացմանը։ Մենք հատուկ ուշադրություն ենք դարձնելու գյուղի զարգացմանը, մասնավորապես ոհանավայگانی արդիականացմանը։ Այս համատեքստում նաեւ է, կարևորում ենք Հայաստանում փոխհավիացի զարգացումը որի հաջողված փորձը արդեն ունենք Սյունիքում։ Ինչպես գիտեք, արդեն վերակառուցված Կապանի օթանավանը ձեռբերեց օթանավ, որը պատրաստ է կատարի իր առաջի թռիչքը։ Սակայն հետ պատերազմի ժամանակաշրջանում իհայտ են եկել անվտանգության խնդիրներ, որոնք հաշտարלוց հետո հնարավոր կլինի իրականացնել Կապան-Երևան, Երևան-Գյումրի երևան, երևան, եւ Հակառակը շվերտներ։ Այս հաջողված փորձը հնարավոր է կիրառել նաեւ այլ մարզերում իդép այս ամենն արվել է, է բացառապես mass-ով միջոցներով։ Մենք կարևորի մենք նաև պետություն մասնավոր համագործակցությունն է։ Այս շրջանակում նոր լիցք են հաղորդելու Դիլիջանոմ ներդրումների խրախուսմանը։ Իրականացնող են Գորիսի շրջանի Խնձորես-Խամայքում յուրահատուկ ቱրիստական կլաստերի ստեղծման ծրագիրը։ Լորում նախատեսվում է իրագործել սبոշաշրջության զարգացման ծրագիր, ընդգրկելով Վանաձորը, Ստեփանավանը եւ Աղթալան։ Այս ուղղությունը դառնալու են Հայաստանի եւ Վրաստանի միջեվ անդր համանային զբոշաշրջության յուրօրինակ ուղղություն։ Հարգելի հայրենակիցներ, առանց նաթուկ ուշադրության ենք ուշադրություն ենք դարձնելու գյուղատնտեսության ալ արքայլ մեծացնելու ենք մշակվող հողերի մակերեսը մշակելու են գյուղատնտեսության ոլորտի սուբսիդավորման նոր մոտեցումներ առաջին հերթի նախապատվությունը տալով ֆերմերի հետ ուղակի հարաբերություններին առաջիկա գյուղատնտեսական աշխատանքները եւ բերքահավաքը դիտարկելու ենք որպես հրատապ խնդիր գյուղացին չպետք է մտածի իր արտադրած ապրանքը երբ եւ ինչ գնովա եւ որտեղա իրացնելու մտերմա գործընթացի պատշաճ ապահովման համար վերամշակվող գազագերկույցներին տրամադրվելու են անառժեշտ շրջանառու միջոցներ։ Վերականգնելու են, ակտիվացնելու են եւ ընդլայնելու են ցյուղատնտեսության աջակցության մարզային կենտրոնների աշխատանքը՝ նպատակ ունենալով ցյուղատնտեսության ոլորտում ներդնել եւ կիրառել լայնածավալի արդյունավետ խորտհատվություն եւ բացառապես դրա վրա հիմնված ս Subsidավորման համակարգը։ Իրականացնել են փոքր եւ միջին ջրամբարաշինության լայնածավալ ծրագիր։ Արաչնահերտ կառուցման են յենթակա 11 փոքր եւ միջին ջրամբարներ։ Աստղածոր, խաչիկ, արտիկ, կող, խնձորեսկ եւ այլ։ Գործարկվելու է Շիրակ, Արմավիջ ջրատարի կառուցման ծրագիրը։ Արմավիի տարածաշրջանում, Արմավիի տարածաշրջանում կնախատեսվի 5 ջրամբարների կառուցում, որի որը հնարավորություն կտա շուրջ 5000 հեկտար տարած հատված դարձնել вороոքելի որ, եւ 52000 հեկտար ստաբիլ вороոքելի գործունե քայլեր են իրականացնելու հայաստանում օրգանական յուղատնտեսության արդյականացման ուղությամբ խրախուսելու ենք ինտենսիվ յուղատնտեսությունը եւ ջրախնայող вороոքման համագործակցելների ներդրումը սիրելի ինկերներ իրականում հսկայական ցավալի աշխատանքա մեր արժև բայց մենք գիտենք ինչպես ենք բոլոր աշխատանքները կատարելու եւ հայաստանը վերելու պատշաճ միջազգային մակարդակներում մակարդակի շնորհակալություն։